սիրելի հեռուստադիտողներ, Women's Club-ի շրջանակներում մենք շարունակում ենք զրուցել մեր հետաքրքիր հյուրերի հետ եւ այսօր մեզ մոտ հյուր են Living Skahuiki սրահի ներկայացուցիչները՝ մարքեթինգ ղեկավար Մարիանա Խաբաբյանը եւ վաճառքի մենեջեր Եվա Գրիգորյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կպատմեք մեզ Living Skahuiki սրահի մասին ավելի մանրամասն, որովհետեւ շատ-շատերը, օրինակ նույնիսկ ես, չգիտեի, որ Հայաստանում այսպիսի Skahuiki սրահ կա։ Իհարկե, մեծ սիրով ուրախ ենք ձեզ ներկայացնել Living Skahuiki սրահը եւ պատմել ինչու հենց Livings։ Լինելով շուկայում արդեն 3 տարի, խանութ սրահը ներկայացնում է համաշխարհային ամենահայտնի ապրանքանիշերի, ամենավորակյալ կահույքի նմուշները, հանդիսանալով ոչ միայն կահույքի, այլ նաեւ ինտերիեր եւ լուսավորության աքսեսուարների խանութ սրահ, գտնվում է Սայաթ Նովա 40 հասցեում եւ ուրախ է թե այս 3 տարիների ընթացքում, թե հատկապես այս դժվարին պանդեմիայի ընթացքում իր սպառողի համար ստեղծել հարմարավետություն եւ ներկայացնել լավագույնը եւ ամենահարմարավետը եւ առաջնորդվելով իր սկզբունքներով Living Skahuiki սրահը մշտապես ներկայացնում է համաշխարհային ցուցահանդեսների լավագույն տեսականին։ Այս շրջանում եւս եղել են թարմացումներ, նորություններ եւ Living-ը մշտապես հանդես է եկել լավագույն տեսականիով իր սպառողների համար։ Living Skahuiki սրահում կարող եք հանդիպել ամերիկյան կարակոլ, Universal Furniture, Sian Design եւ բրիտանական Cambridge ապրանքանիշերի նմուշներին, որոնցով կարող եք գեղեցիկ կերպով կահավորել ձեր բնակարանը կամ տունը։ Եվ ինչն է հատկանշական, չնայած խանութ սրահը 3 տարի է ինչ գործում է հայկական շուկայում, բայց արդեն հիմնադիրները այս ոլորտում ունեն 25 տարվա փորձ եւ այցելելով հարյուրավոր տարբեր ցուցահանդեսներ, նրանք մշտապես ընտրել եւ ներկայացրել են հայ սպառողին միայն ամենաբարձրաճաշակ, որակյալ եւ ամենաէսթետիկ գեղեցիկ տեսականին։ Ես հասկացա, այսինքն բացառապես համաշխարհային բրենդներ են ներկրվում, այստեղ ոչինչ չի արվում։ Ոնց գալիս է կահույքը, տենց գնում է սպառողի մոտ։ Այո, այն բրենդերը, որոնք ներկայացված են խանութ սրահում, բոլորը պաշտոնապես Living Skahuiki սրահի հետ համագործակցող բրենդեր են, միջազգային բրենդեր, որոնք ներկայացված են ամերիկյան, եվրոպական եւ լավագույն շուկաներում ամենաշատ պահանջարկ ունեցող, ամենամեծ պահանջարկ ունեցող կահույքի բրենդերն են ներկայացված։ Մի բան էլ ես ավելացնեմ, մեր հիմնադիրները այցելելով համաշխարհային ցուցահանդեսները ընտրում են այնպիսի յուրահատուկ, յուրատիպ տեսականի, որոնք հնարավոր չէ Հայաստանում այստեղ արտադրվել, քանի որ եթե տեղյակ եք, կահույքի ոլորտում էլ շատ են կրկնօրինակները, բայց մեծ մոտ ներկայացվող տեսականին ուղղակի անհնար է կրկնօրինակել, թե դիզայնի առումով, թե նրանով, որ ամբողջությամբ ձեռագործ է, թե նրանով, որ այնպիսի նյութերից է պատրաստված, որ այստեղ հնարավոր չէ ձեռք բերել գտնել։ Ասորեն մարդիկ այստեղ արդեն այդքան տեղ տալիս են կահույքին, որ իրենց տան կահույքը լինի իրոք տենց որակյալ։ Լավ, իսկ եթե հաճախորդը այդ մեր առանձնահատկությանն է տանը այդպիսի մեծ ուշադրություն դարձնելու, ու հիմա իրանց համար չեն անում, էկոգի համար են անում։ Հիմա փարկաստո այդ էկոգի համար անելը բացի, այդ ուղակի դնեմ, որ սենց գնահատում են լավ ճաշակը, այդ գալիս է բնակամար նրանից նաև, որ շուկայում արդեն կա ինչ-որ ճիշտ կոնկուրենցիա, ընտրության հնարավորություն, ու արդեն հաճախորդը կարա իրան ճաշակին համապատասխան ընտրի։ Ես մենք նաև ասենք մեր կարգախոսը, երբ խոսեցինք ընտրության մասին, անպայման պետք է նշել, որ Livings-ի կարգախոսն է Livings ձեր վերջնական ընտրությունը։ Հիմա վստահենք, որ ինչքան էլ լավն է եւ մենք բնականաբար բարձր ենք գնահատում մեր մրցակիցներին, միևնույնն է մենք վստահենք, որ հաճախորդը ամբողջ քաղաքով շրջելով միևնույնն է վերադառնալու է մեր խանութ սրահ։ Շատ գրական եք ասում, որ ամբողջ շուկան մանգա սենց բան չես գնում, լավ ձևակերպեցիք, շատ գրական։ Իսկ եթե հաճախորդը մտնում է ձեր խանութ, ձեր կահույքի սրահ, ու ոչ մի բան չի հավանում, ի՞նչ եք առաջարկում այդ դեպքում իրան։
մենք խոսեցինք այն, չեք տողնում գնացնեք, մի ռոպե հետ արի, Livingsco վերջնական ընտրությունը ուր ես գնում։ Մարիանան խոսեց այն բրենդերից, որոնք ներկայացնում է Livingsco հույքի սրահը, նշվեց մի քանի բրենդ, որը ներկայացնում են, բացի այդ կան եւս այլ բրենդեր, որոնք ներկայացնում են։ Մի փոքր այսպես համառոտ ներկայացնեմ այդ բրենդերը, հիմնական համագործակցությունը, որի սկզբանը հենց սկզբից եղել է Caracol բրենդի հետ է եղել, ամերիկյան Caracol բրենդը արդեն համաշխարհային շուկայում 10 տարվա փորձ ունեցող, շատ շուտով ներկայացված է լինելու խանդում նաև, սպասում ենք նոր տեսականի ամերիկյան Universal բրենդից, Universal բրենդից նոր կոլեկցիաները Nina Magon եւ Miranda Kerr կոլեկցիաներն է, Miranda Kerr-ին դե բնականաբար բոլորը ճանաչում են, հայտնի մոդել, որը աշխատել է կոնկրետ Universal բրենդի հետ, իր նախագծած կահույքն է թեթև, եթերային, շատ գեղեցիկ կահույք, Sign Design բրենդը, որը ներկայացնում է ջահեր եւ աքսեսուարներ, այսինքն բացի կահույքից դու արդեն հաճախորդը հնարավորություն կունենա աքսեսուարների շատ մեծ տեսականի ելնելու ցուցադրված սրահում, նվերի եւ բնականաբար յուրաքանչյուր տոն կահավորելիս կան զոնաներ, որոնց համահունչ լինելը ամենակարևորն է։ Այսինքն, եթե դու դնում ես շատ գեղեցիկ կահույք ու կախում ես ջահը, որը ոչ մի կերպ չի համապատասխան դրան, կամ այդ չես լրացնում ճիշտ համապատասխան աքսեսուարներով, էֆեկտը չի լինելու, այն ինչ որ դու ուզում ես ստանաս։ Ամեն ինչ բոլոր զոնաների համար։ Եվ իհարկե շատ շուտով սրահում ներկայացված է լինելու բավականին մեծ տեսականյով եւ առանցին հատկացված սրահով բրիտանական Cambridge ընկերության կահույքը, մասնավորապես փափուկ կահույք եւ այլ կահույքի նմուշներ։ Դե համոզված եմ, որ նյութը, երբ որ եթեր կգնա, ձեր խանութ բազմաթիվ հաճախորդներ կայցելեն, միգուցե ես էլ, չնայած տունս կահավորած է, բայց կարող փորձման եմ էլի։ Գամ տեսնեմ։ Ինչպես հստահենք, որ այցելելով Livings խանութ սրա, դուք կմտափոխվեք, կցանկանաք կահավորել ձեր բնակարանը նորովի, եւ ոչ միայն ձեզ, այլ եւ ամբողջ Women's Club-ի սթաֆի համար մենք պատրաստել ենք զեղչի քարտ, որը մեր ամենաբարձր տոկոսով զեղչն է, ձեզ տրամադրելու 20% զեղչ, այն նաեւ կուտակային է, խնդրեմ։ Այսա մոտիվացրի, ոնց էիք ասում։ Այո։ Զեղչի շնորհակալություն շատ։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր Women's Club-ի շրջանակներում մեզ մոտ հյուր էին Livings կահույքի սրահի ներկայացուցիչները՝ մարքեթինգ ղեկավար Մարիանա Քաբաբյանը եւ վաճառքի մենեջեր Եվա Գրիգորյանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, շնորհակալ։